խոսեք գնում, որ թաղեցյալ լինիմ, բայց ոչ խոնարհիմ, դուք հավերժական եք, մենք հավերժական ժողովուրդ ենք, որովհետև պայքարի ժողովուրդ ենք, որովհետև կարող ենք ոտքի կանգնել և մեր մեջքը շտկել։ Թույլ տվեք, հիմա ընդերցեմ հայտարարությունը։ Մենք ողջունում ենք արցախահայ մեր քույրերի և եղբայրների պայքարը շարունակելու հավաքական կամքը։ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Այս գաղափարն է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի հիմքում։ Եվ մենք այն պաշտպանելու ենք ամեն գնով։ Հայաստանի օրվա իշխանությունների վարած քաղաքականությունը վտանգում է Հայաստանի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրում ամրագրված դրույթների կյանքի կոչումը, սպառնում է հայկական Արցախի գոյությանը, արցախահայերի անոտարելի իրավունքների իրացմանը, մեր երկիրը ներկաշում է աշխարհքաղաքական արձակախնդրության, բնչացնում մեր հարաբերությունները դաշնակից ու բարեկամ երկրների հետ, բերում է նոր պատերազմ, կորուստել և կապիտուլացիա։ Հայաստանը չպետք է հայտնվի Ռուսաստան արևմուտք բախման կիզակետում։ Արտաքին կողմնորոշումների քաղաքականությունը Ղարաբաղյան Հանրապետության կարգավորման հիմքում դնելը խիստ վտանգավոր է և անընդունելի։ Մենք կողմ ենք հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը, բայց առանց նախապայմանների, ուժի կիրառման կամ դրա սպառնալիքի։ Զանգեզուրի միջանցքը պահանջելու թուրք ադրբեջանական պահանջը չունի որևէ իրավական հիմք։ Ադրբեջանը պետք է կատարի իր պարտավորությունները, վերադարձնի հայ ռազմագերիների պահվող այլ անձանց, դուրս բերի իր զորքերը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից։ Թուրքիան չպետք է Հայաստանի Հանրապետության հետ խոսի վերջնագրերի լեզվով։ Մեր առաջնային խնդիրները պետք է լինեն հանրային համերաշխության ապահովումը, բանակի վերականգնումը, Հայաստանի ու Արցախի անվտանգության ապահովումը, Հայաստան, Արցախ, Սփյուռք երամիասնությունը, համաձայն Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի 1992 թվականի հուլիսի 8-ի որոշման Հայաստանի Հանրապետության համար անընդունելի է միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նշված կլինի Ադրբեջանի կազմում։ Մենք արձանագրում ենք ներկայումս հայ ժողովրդի թիկունքում բանակցվում են մեզ համար սկզբունքային և ճակատագրական նշանակություն ունեցող հարցեր։ Հայաստանի օրվա իշխանությունը
իշխանությունը ամբողջությամբ դրժելով իր իսկ նախընտրական խոստումները եւ կառավարության ծրագիրը այդ բանակցություններում գնում է Հայաստանի ինքնիշխանությունը Արցախի գոյությունը հարցականի տակ դնող պայմանավորվածությունների այդ բանակցությունները հակասում են միջազգային իրավունքի սկզբունքներին քանի որ ընդնանում են Ադրբեջանի կողմից ուժի կիրառման եւ դրա սպառնալիքի պայմաններում մենք հայտարարում ենք որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության ներպետական օրինական ընդհացակարգերի եւ միջազգային իրավունքի նորմերի խախտումով Հայաստանի օրվա իշխանությունների գրավոր թե պանավոր հայտարարությունները խոստումները համատայնությունները չունեն որևէ իրավական ուժ եւ անխուսափելի իշխանապողությունից անմիջապես հետո դիտվելու են առ ոչինչ մեր համոզմամբ Հայաստանը միջազգային հարաբերություններում պետք է հանդես գա նոր բանակցողով Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության քաղաքացիներին հայ ժողովրդին չտրվել հիասթափության ու հորետեսության պատրաստ լինել պայքարելու հանուն Հայաստանի հանուն Արցախի հանուն մեր երկրի անվտանգ եւ բարեկեցիկ ապագայի 2022 թիվ Ֆրանսիայի հրապարակ շնորհակալություն